Ուրեմն ոստիկանության գլխավոր շենքն է, ներքին անվտանգության վարչությունն է, կանգառն արգելող նշանը ու զեբրա։ Ստեղ կանգնածա տեսնում ենք մեքենա, զեբրայից 5 մետրը չի պահպանել։ Կանգնած են մեքենաներ, մեկ մեքենա, հենց նշանի տակ։ Ու մի հատ էլ Toyota, էլի նշանից հետո։ Հիմա գնանք ոստիկանության բարեկային մեքենայից հարցնենք, թե ինչի ոչինչ չի ձեռնարկում։ Բարեկային մեքենա կողային համարը 1109։ Պարոն լեյտենանտ, բարև ձեզ, դեռ 3 մեքենա կա, օրենքի խախտմամբ կայանված։ Toyota-ն ուրեմն կայանումն արգելող նշան է այնտեղ դրված։ Նշանից հետո կանգնած են 06 Toyota-ն, իսկ այն 07-ը հետիոտնային անցումից 5 մետրը չի պահպանել։ Պահպանել է։ Ինչ պահպանել է։ Հաղորդենք մեքենայի վարորդը կմոտենա։ Խնդրում եմ հաղորդեք մեքենայի վարորդը թող մոտենա, վարչական իրավախախտման արձանագրությունը կազմեք, ես էլ անհամբեր սպասում եմ ձեր գործողություններին։ Կողային համարը 1109։ Ուրեմն նաև էլի ոստիկանության շենքի մոտ բնականաբար ոստիկանական մեքենաներ, հեսա, կանգնած են հենց զեբրայի վրա, 5 մետրի մասին խոսքել չկա, ուղղակի զեբրայի վրա են կանգնած։ 088 023 023 համարներով մեքենաները խաչմերուկից 5 մետր հեռավորությունը մեղմ ասած չեն պահպանել։ Կանգնած են զուգահեռ, երբ անհրաժեշտ կանգնած են փողոցին ոչ զուգահեռ, երբ անհրաժեշտ է կանգնել զուգահեռ բազմաթիվ մեքենաներ։ Էսա եւս մի մեքենա կանգնած է զեբրայից 5 մետրը չպահպանելով։ Մի խոսքով ինչ որ կանգնած են նենց ոնց որ ընդհանրապես օրենքները իրենց համար գրված չեն, էլի։ Ուրեմն քանի մենք քայլում ենք ոստիկանության շենքի այն կողմում, ոստիկանության շենքի այս կողմում եւս մեկը եկավ ու կայանվեց հենց դեղին գծի վրա 055 050։ Արնեք ոստիկաններ, քանի դուք հույսով եմ, որ կատարում եք այս մեքենաները հանելու իմ խնդրանքը, այդ դիմացը 055 050 եկավ կանգնեց դեղին գիծը, հոծգծից 3 մետրը չի պահպանել, հենց նոր եկավ կանգնեց, դուք ոչինչ չձեռնարկեցիք, ենթադրաբար չձեռնարկեցիք։ Որոնիկով խախտումով կանգնած մեքենաների նկատմամբ այդ 4 մեքենա հիմա տեսնում ենք։ Toyota-ն 06-ը, որոնք կանգնած են կանգառն արգելող նշանի տակ, 07-ը, որ հետիոտնային անցումից 5 մետրը չի պահպանել, եւ դիմացին Nissan-ը, որ կանգնել է, որտեղ դեղին գիծ կա, այսինքն կանգառն արգելվում է եւ հոծգծից նաեւ 3 մետրը չի պահպանել։ 4 մեքենա խախտումով կանգնած է։ 07-ը, որ ասում եք։ Ահա։ Այդ 07-ը նորմալ է, խախտում չի։ Զեբրայից 5 մետր պարտավորապահ, պարոն կապիտան։ Զեբրայից հետո էլ առաջ էլ 5 մետր։ Զեբրայից հետո։ Պարոն կապիտան, եթե դուք տեղյակ չեք, զեբրայից առաջ էլ 5 մետր, այդ կանոնը գործում է նրա համար, որովհետև այդ կանոնը գործում է նրա համար, որպեսզի զեբրան հատող վարորդները կարողանան զեբրան հատելուց առաջ համոզվեն, որ իրենց եւ հարևան գոտիներում հետիոտնը չկա եւ նոր հատեն։ Ասեք, որ օրենքն է նախատեսում, ես դեռ հակառակն եմ ասում։ Ես անգիր չեմ հիշում։ Ես պարտավոր չեմ անգիր հիշել։ Այ, տեսեք, այն դիմացը եկավ կանգնեց։ Հետո ենք 07-ից, հետո մնացածը կանգնեց։ Հիմա քանի մենք 07-ից սկսենք, այն դիմացը եկավ կանգնեց։ Լավ, գնացին։ Ուրեմն, խնդրեմ, 06-ը Toyota-ն կանգառն արգելող նշանի տակ են կանգնել։ Դանիել, պարոն կապիտան։ Դանիել ջան, մեր ծառայության մեջ բազմաթիվ մանուկներ կան, որոնք քաղաքացիներին մենք չենք կարող։ Պարոն կապիտան, գոյություն ունի օրենք։ Ամեն ինչ նորմալ է։ 06-ն ու կապիտանը ոչինչ նորմալ չի։ 06-ն ու Toyota-ն կանգնած են կանգառն արգելող նշանի տակ։ Ոչ մի խնդիր չկա այստեղ։ Պարոն կապիտան, 06-ն ու Toyota-ն կանգնած են կանգառն արգելող նշանի տակ։ Իսկ քանի դուք իմ հետ խոսում եք, 055 050-ը, որ կանգնած էր խախտումով, քշեց գնաց եւ վարչական պատասխանատվության չենթարկվեց։ Մենք չենք մանրամասնում։ Կներկայանաք, որ խնդրեմ։ Կապիտան Սարգսյան, առաջի գումարտակ, երկրորդ դասակի տես։ Առաջի գումարտակ, երկրորդ դասակի տեսիչ կապիտան Սարգսյան, դուք պնդում եք, որ ստեղ որևիցե խախտում չկա։ Այո։
ամեն ինչ նորմալ է։ Դուք ձեր գործը զբաղվեք, մեր գործը նորմալ է։ Շատ բարի, ես կխնդրեմ, որ Գալստյան Արսենը գնահատական տա ձեր այս պնդմանը։ Ուրեմն, սենց, ես մեկ։ Ես երկուս։ Ես իրեք։